2015 թվականին Samsung ընկերությունն արտադրում է ճկուն և ցալվող էկրանով աշխարհում առաջին սմարթֆոնը։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, Բաց TV-ի երկրպագուներ, այսօր ես ձեզ ուզում եմ ներկայացնել ապրիլ ամսվա կանխատեսումները կույս նշանի համար։ Եվ այսպես, ապրիլի սկզբին, սիրելի կույսեր, ավելի ստույգ ապրիլի 3-ին, երբ Վեներան սիրո գեղեցկության փողի մոլորակակը մտնի երկօրյակի նշան, դա ձեր 10-րդ տունն է, այսինքն դա ձեր կարիերայի տունն է, անմիջապես ինքը շատ լավ ասպեկտացիա կանի, լավ իրավիճակ ստեղծի, այսպես ասեմ, 6-րդ տան հետ, այսինքն այստեղ կխաղարկվի վեցերորդ և տասերորդ տուներ, այսինքն աշխատանքի վեցերորդ տունը դա ոչ շատ բարձրացրվող աշխատանքն է, ի տարբերություն տասերորդ տան, և պաստորեն խաղարկվելով դա հնարավոր է, որ ոմանք, ովքեր մտածեն իրենց կարիերայի մասին, այսինքն որակավորում անցնեն և բարձացնեն իրենց պաշտոնը, այս երկու առանցքն է խաղացվում, ես հիմնական առանցքը երկու նշանների միջև։ Եվ ասեմ, որ ինքը Վեներան երկար է մնալու դեռևս այդ նշանում, և պաստորեն դուք բավականին ժամանակ ունեք ձեր որակավորումը բարձացնել և այդպես բարձր պաշտոն գրավել, կամ ընդհանրապես զբաղվեք ձեր կարիերայով։ Այստեղ մի կարևոր բան կա, ինքը իհարկե միջև օգոստոսի 8-ը, եթե երկօր ավելացնենք օգոստոսի 10-ը, կմնա դեռևս այդ տանը, այդտեղ կմնա, այսքան այդ խնդիրները կլինեն ակտուալ, և մի շատ կարևոր բան, որ 13-ին ինքը ինչու է այդքան երկար մնում, չէ, 13-ին այստեղ 13-ից 26-ը հետընթացք ունենա Վեներան, իսկ այստեղ ես պետք է ասեմ շատ կարևոր բան, որ չի կարելի ոչ մի թանկարժեք իրեր գնել 13-ից 26-ի հիշերում, 10-ից միջև ամսվա վերջ, այսպես ասենք մայիս ամիսը, ոչ մի թանկարժեք իրեր չէ գնում, որտեղ կարող է ձեզ դուր չգալ ուղակի, կամ գիտեք ոնց կարող է խաղարկվել, որ դուք ուղղակի հետո գտնեք այդ նույն բանը ավելի մաչերի գնով կամ ավելի լավը գտնեք ու փոշմանեք, որ դուք այդ իրը գնել եք, այդ այսպես կարա խաղարկվի, հետո կարող է լինել նաև տեսեք գեղեցկության սիրահներ կամ սպա կենտրոններ պետք չի բացել այդ ժամանակահատվածում կամ սկսել ինչ-որ մի բան, պլաստիկ վիրահատությունները ցանկալի չեն, որտեղ արդյունքը ձեզ չի գոհացնի, այնպես որ ուշադիր եղեք, և ասեմ նույնիսկ նշանդրեք հարսանեք և այլն այդ ժամանակահատվածում զաքսում այդ հատվածում պաստորեն գնալ զաքս պաշտոնական, քաղաքացիական, այսպես ասաց, ամուսնությունը ֆիքսել, և ես ձեզ պաստորեն նախապես զգուշացնում եմ, որպեսզի դուք տեսեք մի ամիս 10-40 օր, գրեթե 40 օր ունեք, որպեսզի այդ բոլոր հարցերը կարգավորեք ու այդ ժամանակահատվածում զերծ մնաք այն ինչ-որ ես նոր ձեզ ասացի։ Ամսի 8-ին մենք ունենք լիալուսին, դա ձեր երկրորդ տունն է, լիալուսինը կաշարքի նշանում, այստեղ քանի որ լիալուսինը դա կուլմինացիան է, ավարտվում է ինչ-որ մի բան կամ պարզաբանվում է, լուսավորվում է ու դուք տեսնում եք արդյունքը, այն ինչ-որ սկսել եք, արել եք, ձեզ համար տեսանալի է դառնում, և այստեղ իհարկե տեսնում եք ֆինանսերի թեման, այսինքն երկրորդ տունը այն ֆինանսներն են, որ դուք աշխատում եք ու շատ դժվարությամբ եք աշխատում, այդ կավարտվի այդ թեման, դուք կմտածեք, որ արդեն բավականա, ես պիտի ավելի շատ վաստակեմ, ես պիտի մտածեմ իմ կարիերայի մասին, հավատացնեմ, որ նրանք, ում սա առաջին հերթին ուզում եմ նշեմ շատ կարևորը, նրանց համար, ում ասցենդենտի նշանն է կույսի,
գույսի նշան, ասցենդենտի նշանը շատ կարևոր է դա, որովհետև մենք եթե ասում ենք տներով, տների ենք բաժանում, հիմա խոսեմ տների մասին, հիմնականում այստեղ ավելի շատ աշխատում է, մոտ 70-80% աշխատում է ասցենդենտի նշանը, դուք դա կիմանաք, ձեր նշանը կլսեք, այդ երկուսը կմիացնեք եւ ընդհանուր նկարագիրը արդեն ձեր ապրիլ ամսվա համար կարող եք ստանալ։ Ես հաճախ եմ այս մասին հիշեցնում, որովհետև մարդիկ կան, որ նոր են նայում, առաջ անգամ են նայում, իրենք չգիտեն, այնպես չէ, որ բոլորը հենց սկզբից հետևում են իմ հաղորդումներին, դրա համար ես ստիպված եմ լինում ավելի հաճախ անդրադառնալու այս թեմային, խոսելու սրա մասին, որպեսզի մարդիկ հիշեն եւ գտնեն իրենց ասցենդենտի նշանը, իսկ թե ինչպես, դա արդեն պիտի նայեք հաղորդումը, տեսնեք, ես բացատրում եմ այնտեղ, թե ոնց կարող եք գտնել դա, ինչ ծրագրի միջոցով գտեք ու մեկընդմիշտ իմացեք ձեր ասցենդենտի նշանը եւ վերջ, արդեն կնայեք, կհասկանաք, ընդհանուր պատկերացում կունենաք։ Պաստորեն, այստեղ Յուպիտեր Պլուտոն տանդեմը գտնում է ձեր 5-րդ տանը, պաստորեն կարող է այստեղ նոր հարաբերություններ լինեն, հիմնականում երեխաների թեման է 5-րդ տունը, իսկ Պլուտոնը դա կյանքի մահվան տունն է, այդ տան մոլորակն է, Պլուտոնը միգուցե այստեղ երեխայի թեման շատ ակտուալ լինի եւ կամ կարող է այսպես խաղարկվել, որ Պլուտոնը փողն է, փողը եւ հաստորեն փող երեխա այս կապը, միգուցե երեխաները, ասենք երեխաները արդեն չափահասեն եւ ֆինանսական օգնություն են ցույց տալիս իրենց ծնողներին, մենք գիտենք հիմա ինչ իրավիճակ է, այս կերպ կարող է խաղարկվել կամ ընդհանրապես կարող է լինել ուշադրությունը կմեծանա մի խոսքով, կամ ծնողները միգուցե երեխաները դեռ այդքան մեծ չեն կարողանում նորեն ընտանիք կազմել, չեն կարողանում իրենց գլուխը պահել, այսպես ժողովրդական լեզվով ասած, ու այստեղ ծնողներն իրենց օգնությունն են առաջարկում, հասնում են օգնության։ 11-ին ապրիլի Մերկուրին կմտնի Խոյի նշան, այստեղ փաստորեն նորից 8-րդ տունն է եւ դուք այդտեղ շատ ակտիվ կլինեք, սիրելի գույսեր, որովհետև ես Մերկուրին Խոյի նշանում ինքը շատ մեծ ակտիվություն է տալիս, ավելի արագ ես կողնորոշվում, ավելի քո գործերի մեջ ավելի տեմպով ես աշխատում, երանդով ավելի եւ միտքդ ավելի արագ է, բնականաբար, քանի որ Մերկուրին դա մեր միտքն է, լեզուն, միտքն, մտածողությունն, ինքը ավելի արագանում, կրակի նշանում սովորաբար ինքը ավելի արագ է լինում, իսկ երբ Մերկուրին գտնվում է, ասենք, ջրի նշանում, սովորաբար այդ մարդիկ շատ այդպես դժվարությամբ են խոսում, կամ այնպես արագ չեն խոսում, ոչ որ ես այնպես արագ խոսում, ինձ ասում են շատ արագ եք խոսում, բան չենք հասկանում, որովհետև իմ Մերկուրին Խոյի նշանում է, ես ոչ մի բան չեմ կարող անեմ, իսկ նրանք, օրինակ ես գիտեմ մարդ, որ ինքը Խոյա, բայց կրակոտ են, չէ՞, կրակի նշան, բայց Մերկուրին գտնում է ջրի նշանում, ու տվյալ մարդը ինքը իր գրիչ ավելի սուր է, ինքը ավելի լավ գրում է, շատ լավ գրում է, բայց բանավոր խոսքում այնպես է խոսում, որ ասում ես ավելի լավա դու չխոսես, դու միայն գրես, այսպիսի բաներ կարող է անել Մերկուրին այստեղ, քանի որ 8-րդ տունը մտա, վերադառնանք գույսերին, 8-րդ տուն, ապա ձեր ակտիվությունը կմեծանա բանկերի հետ կապված, այդ բնագավառում կարող է լինել ակտիվությունը նաև այլ ֆինանսներ ձեռք բերելու, ֆինանսներ, որոնք դուք չեք աշխատում, կարողանաք այնպիսի գործարքներ անել, որ շատ ավելի մեծ եկամուտներ գան, եւ իհարկե այստեղ ձեզ մոտ կմեծանա ռիսկի թեման, որտեղ դա ռիսկի գործոնն է, եւ ես կարող եմ հետեւյալ խորհուրդը տալ, որ ընդհանրապես բոլորին, երբ Մերկուրին մտնում է կրակի նշան, ես դա լավ գիտեմ, որտեվ իմը ես ասացի ինքը հենց Խոյի նշանում է, զգուշ եղեք ձեր խոսքերում, որովհետև կարող եք ասել բաներ, որ հետո զղջակ դրա համար, որտեվ այն կարող է լինել, ձեր խոսքը կարող է լինել ճակատագրական, այսինքն բոլորին է սա վերաբերվում, ասած, որ հիմա գույսի համար ասեցի, փաստորեն սա բոլորին է վերաբերվում,
որ այդ օրը 11-ից 27-ը մի քիչ ավելի մեր խոսքերում, մեր հարաբերություններում մի քիչ ավելի զուսպ լինենք, որտեվ լեզուն ասում են ոսկորջ չունի, չենքը շատ փափուկ, ու ինչպես Եզոպոսներ ասում, ամենալավնա ու ամենավատ բանն է, անենց որ սա մի մոռացեք շփվելիս, երբ Մերկուրին խոյի նշանում է. 27-ին ապրիլի Մերկուրին արդեն կմտնի ցուլի նշան ու իհարկե այստեղ ինքը շատ լավ ասպեկտացիա ունի, լավ իրավիճակներ կստեղծի եւ նորից կխաղարկվի ֆինանսների թեման, բնականաբար այստեղ նորից կխաղարկվի շատ հետաքրքիր ֆինանսներ եւ աշխատանք այն ցածր վարձատրվող ծանր աշխատանք առավոտի ծիրիկոն աշխատում աշխատում ես ու շատ ցածր ես վարձատրվում կամ վաստակում եւ պաշտոն փաստորեն այդ երկու այդ առանցքը գումարած փաստորեն ռիսկի գործոնը կամ միգուցե ռիսկի գնակ ու դուք այդ քայլը անեք կամ այսինքն բարձր պաշտոնի հավակնեք կամ կարող է խաղարկվել այսպես որ 8-րդ տունը դուք պարզեք որ ինչ որ գումարը, ասենք, այդտեղ ինչ-որ մեկը կաշարքա տվել, ձեզ համար դա կարողա բացահայտվի, այսպիսի բանել կարող է լինել, ով գիտի։ Անցնենք առաջ եւ ահա, 15-ին ապրիլի, ահա, տեսնում եք, 15-ին այստեղ Մերկուրին միանում է Սև Լուսնի հետ եւ Խերոնի հետ, դա ձեր 8-րդ տունն է եւ էլի տեսեք, այստեղ գալիս է այլ փողեր կամ կաշարք, այս այ նորից խաղարկվում, շատ հետաքրքիր է, այսինքն Մերկուրին դա ինֆորմացիան է, միգուցե ինչ-որ մի ինֆորմացիա լսեք, ձեզ համար պարզ լինի, որ այս պաշտոնին անցնելու համար տվյալ անձը ինչ-որ հնարավոր է, որ կաշարք տված լինի կամ այսպես գումարների խոսակցություն լինի, կարա, կարող այդպիսի բան լինել եւ իհարկե ես խորհուրդ կտայ, որ այստեղ ձեր էմոցիոնալ ֆոնը շատ բարձր կլինի, խնայեք ձեր նյարդերը եւ մտածեք իհարկե ձեր առողջության մասին, ձեր առողջության մասին, որովհետեւ չմոռանաք, որ 6-րդ տունը դա նաեւ առողջության, այդտեղ հիվանդության առողջության հիվանդության տունն է, այնպես որ դուք պիտի այդ նյարդերը, այդ ձգտումը, այդ աշխատանքը, որ դուք պիտի տանեք այդ ամբողջը, որտեղ 8-րդ տունը դա նաև խոր ապրումներն են, այդ ապրումները ձեզ ի վերջո կհասկանաք, որ դուք ամբողջովին ուժասպառ եք եղել եւ հարկավոր է զբաղվել ձեր առողջությամբ, ես կարծում եմ այդ ժամանակ արդեն մենք այս բանտային վիճակից ազատված կլինենք ու այդ այդ որ մեզ բոլորը հետևում են, թե մենք ինչ ենք անում, ոնց ենք անում, այս ամեն ինչը հուսով եմ կավարտի, Աստված տավարտվի եւ իհարկե դուք էլ կկարողանաք, իհարկե մենք բոլորս կկարողանանք արդեն զբաղվել մեր առողջությամբ, որովհետեւ որքան էլ գիտակցում ենք, բոլոր դեպքերում տանը փակված ծանր, դա երևույթ է հատկապես մեծահասակների համար, լավ, չեմ ուզում խորանամ, թեման այդ ուղղությամբ խորացնենք, պարզ է արդեն 18-ից 19 ապրիլի մենք այստեղ շատ լավ ասպեկտացիա ունենք, որովհետև նորից կապված Մերկուրի հետ եւ իհարկե տարբեր սեռերի հետ, Վեներա Մարս, այստեղ հիասքանչ հարաբերություններ կլինեն, գիրականանան ձեր երազանքները, հիմնականում կապված ուրեմն աշխատանքի հետ, որտեղ էլի խաղարկվում է 16-րդ տներ, այսինքն էլի աշխատանք եւ կարիերա, անընդհատ սիրելի կույսեր ձեր մոտ այդ թեման է խաղարկվում, ասենդենտի նշանը կույս, չմոռանանք, եւ կարծում եմ, երբ որ դուք հասնեք ձեր նպատակին, կզբաղվեք այլևս ձեր առողջությամբ։ 19-ին ապրիլի արևը կմտնի ցուլի նշան 18:46, դա ձեր 9-րդ տունն է, ես ուզում եմ սա բոլոր նշանների համար եմ ասում, ուզեմ կանգառնեմ այս թեմայի վրա 18:46, որ բոլորը ասում են
ժամը կապ չունի, կամ չգիտեմ, այս ժամից X ժամից X-ից Y-ի ժամանակահատվածում եմ ծնվել եւ դա բոլորովին էլ կարեւոր չի, ես ասեմ, որ շատ կարեւոր է, որովհետեւ եթե 18:46 արևը մտնում է ցուլի, նշան 45-ում ինքը դեռևս խոյի նշանում էր, պատկերացրեք, փաստորեն պարզվում է, որ դու ոչ թե ցուլ ես, այլ խոյ ես, կամ հակառակը։ Եվ փաստորեն այդպես շատ կարևոր է, դրա համար մարդու կյանքի իրադարձությունների հիման վրա իհարկե վերականգնվում է ծննդյան ժամը, դա իհարկե բարդ պրոցես է ռեկտիֆիկացիան, այնպես որ դա հնարավոր է վերականգնել, բայց իմացեք, որ այսենց կարող է մեծ նշանակություն ունենալ մեկ րոպեն իսկ։ Եվ ևս մի բան, որ ասեմ, որ տվյալ մարդով, որտեղ կլինեն բնականաբար մարդիկ, որ հենց այդ գծի վրա է անկնում, արևի իմ պրակտիկայում շատ կա, որ հենց գծի վրա է, այստեղ ինքը տվյալ դեպքում օրինակ լինում է և այդ մարդը վերցնում է բնութագիրը, լինում է այսպիսին, մի քիչ խոյից, մի քիչ ցուլից, մի քիչ էլ ասցենդենտի նշանից, ու դա լինում է իր հավաքական կերպարը, այսպես։ Եվ քանի որ տվյալ դեպքում փաստորեն կույսերի համար մտնում է դա 9-րդ տուն, դա նշանակում է, որ դուք կմխրճվեք փաստորեն աշխատանքի մեջ, որպեսզի լուծեք ձեր ֆինանսական խնդիրները։ 23-ին ապրիլի մենք ունենք նոր ալուսին, արևը միանում է լուսնի հետ, իսկ երբ արևը միանում է լուսնի հետ, մենք այստեղ ցուլի նշանում 9-րդ տանը, ծնվում է մի նոր բան, մի նոր միտք, մի նոր գաղափար, մի նոր ցանկություն, մի նոր երազանք, կարծես թե դուք ձեզ մոտ ցանկություն է առաջանում ամեն ինչ սկսել նորից, այդ էներգիան տալիս է, և իհարկե հիշում ենք, որ յուրաքանչյուր նորալուսնի ժամանակ, դե իհարկե ես միշտ նախորոք ասում եմ, ամեն կանխատեսումները, եթե դուք հետևեք, իմանաք, երբ են լինում լիալուսինները, երբ են լինում նորալուսինները, և նորալուսնի ժամանակ մենք մոտ 2-3 օր փորձում ենք ոչինչ չձեռնարկել, որովհետև այդ ժամանակ շատ թույլ է էներգետիկան, մարդիկ էլ իրենք շատ այդպես իրենց թույլ են զգում, դրա համար ոչինչ մի սկսեք նորալուսնի ժամանակ։ Եվ փաստորեն այստեղ շփումների միջավայրը կփոխվի, դուք կշփվեք նոր մարդկանց հետ և իհարկե նոր խնդիրներ կլուծեք, որոնք ձեր առջև ծառացած նոր խնդիրներ։ Դա 25-ին Պլուտոնը, մեր այսքան հերոս դարձած արդեն, գլխավոր հերոսը, Պլուտոնը ինքը հետընթաց կլինի 25-ին, դա ձեր 5-րդ տունն է, և իհարկե նորից այստեղ սիրո թեման է, երեխաների թեման է, ինչու ոչ իրենց բիզնեսի թեման է, և փաստորեն մենք այդտեղ անելիքներ ունենք, երբ ցանկացած մոլորակ ինքը հետընթաց է լինում, ինքը իր ուշադրությունը սևեռում է այդ բնագավառի վրա, ասելով, որ այստեղ դու դեռևս անելիքներ ունես ու պիտի կանգ առնես, տեսնես ինչ ես անելու, ոնց ես անելու, և իհարկե ես ասացի, որ Պլուտոնը այստեղ նաև ինքը այսպես թե այնպես փողի, մոլորակներ շատ փող այդ տան մոլորակը, այնպես որ այստեղ տեսնում ենք փող, բիզնես, իհարկե սիրո թեման, երեխաների թեման, միգուցե դա հանգեցնելն է, որի վերջո իրանք որոշեն ընտանիք կազմել, հա, եթե հետ ընթաց է գնում Պլուտոնը, նշանակում է դուք այստեղ ինչ-որ բան ունեք, ինչ-որ անելիքներ ունեք, վերջապես ամուսնացեք, վերջացրեք всё, ինչքան կարելի է շարունակել այս վիճակը։ 26-ին ապրիլի արևը միանում էլի ձեր 9-րդ տունն է Ուրանի հետ, իսկ Ուրանը դա անսպասելի իրադարձություններն են, և այստեղ արդեն կապված փաստաթղթերի հետ, գործողումների հետ կարող են անսպասելի փոփոխություններ ձեզ մոտ ի հայտ գալ։ Ահա, փաստորեն ուզում եմ նշել կույսերի համար, եթե ես ամփոփելի լինեմ կույսերին, ասեմ, որ իրանց մոտ կույսերը փաստորեն կմտածեն ու ասցենդենտը գտնում է կույսի նշանում հիմնականում, կմտածեն իրենց կարիերայի մասին, իրենց աշխատանքի մասին, և իհարկե այդ ամեն ինչը, քանի որ կապված է 8-րդ տան հետ, դա կբերի խոր ապրումներ, որն էլ
զգացնել կտա իրենց առողջական վիճակի մասին, որ արդեն բավականա շատ հոգնեցիք, շատ էմոցիաներ ծախսեցիք, շատ նյարդեր քայքայեցիք, ժամանակն է, որ դուք զբաղվեք ձեր առողջությամբ և կարևորը չմոռանամ ասել, արթուն պահեք ձեր միտքը, հատկապես, որ հիմա մեզ հետևում են։ Այ այսպես լավ եղեք, առայժմ։ 1984 թվականին Bosch ընկերությունը ստեղծում է մարդկոցով աշխատող աշխարհում առաջին էլեկտրական գործիքը։ Գերմանական Bosch ընկերության պաշտոնական գործընկեր Vega։